Digitech Expo 2016. Հայկական IT միտքը հանուն հայրենական ռազմարդյունաբերության։ Digitech Expo 2016 12-րդ ամենամյա տեխնոլոգիական միջազգային ցուցահանդեսն այս տարի կայացավ սեպտեմբերի 30-ին Մերգելյան կլաստերի Երևան Expo համալիրում։ Ցուցահանդեսը մեկ հարկի տակ համախմբեց ոլորտի առաջամարտիկներին եւ տեխնոլոգիական հանրությանը։ Ցուցահանդեսն իր այցելությամբ պատվեց Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը։ Ցուցահանդեսի բացման պաշտոնական առաջարկությանը ներկա էին կառավարության անդամներ, բազմաթիվ պաշտոնատար անձինք, տեխնոլոգիական ընկերությունների ղեկավարներ, գործարարներ։ Հայաստանի Հանրապետության ԿԱՊ-ի տրանսպորտի եւ տեղեկատվական տեխնոլոգիաների նախարար Վահան Մարտիրոսյանն իր խոսքում նշեց, որ ՏՏ ոլորտում Հայաստանն աշխարհին ցույց տալու շատ բան ունի եւ նմանատիպ միջոցառումներն են, որ լուրջ հարթակ են այս ոլորտի զարգացման համար։ Հանրապետության նախագահը շրջեց ցուցահանդեսի տեղաբարներով, ծանոթացավ ընկերությունների ներկայացրած արտադրանքին ու ծառայություններին, զրուցեց նրանց գործունեության եւ հետագա զարգացման ծրագրերի շուրջ։ Digitech Expo 2016-ին այս տարի մասնակցող ավելի քան 120 ընկերությունների շարքում տեղական հեղինակավոր ընկերություններից բացի մասնակցում էին նաեւ առաջատար ընկերություններ Ռուսաստանի Դաշնությունից, Ամերիկայի Միացյալ Նահանգներից, Չինաստանից եւ Հնդկաստանից։ Երևան Expo-ի առանձին սրահում ցուցահանդեսի կազմակերպիչները եւ ոլորտի պատասխանատուները նախագահին ներկայացրեցին ռազմարդյունաբերության մեջ կիրառվող նորարարական տեխնոլոգիաների ներդրման ընթացքը, ուղղված տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի ներուժի լիարժեք օգտագործմանը ի նպաստ Հայաստանի ռազմարդյունաբերության զարգացման։ Տեղավարներից մեկը փակ էր, որի մուտքը միայն նախագահի պաշտոնյաների եւ մասնագետների համար էր։ Շուրջ 40 րոպե փակ տեղավարում մնալուց հետո նախագահը հեռացավ ցուցադրությունից գող։ Ուղղակի ապրիլյան պատերազմը մեզ որոշակի դասեր տվեց, մենք տեսանք, որ հակառակորդը բարձր տեխնոլոգիական զինատեսակներ օգտագործում եւ այդ ժամանակից սկսած եւ պարոն Փախչանյանի անձի պաշտոնավարման հետ սկսած հիմա շատ արդյունավետ համագործակցություն է գնում։ Տպավորությունները շատ լավն են, շատ լավ ու անկախ նրանից ռազմական ոլորտի հետ դա կապ ունեցող տեխնոլոգիաներին, թե զուտ քաղաքացիական տեխնոլոգիաներին շատ դրական շատ մեծ առաջընթաց ունենք այս ոլորտում եւ ես հուսով եմ զարգացում այս տեմպերով էլ առաջ կգնանք։ Առանց նմանատիպ ցուցահանդեսների չէլ կարելի պատկերացնել ու ամբողջ աշխարհում դա ընդունված է, որ եթե որ ինչ-որ բան արդեն արվել է, պետք է ցույց տալ թե ցուցադրելու համար, թե համագործակցում եւ մարդիկ հասկանան ով ինչ է անում, որ կարողանան համագործակցել եւ այլն միանշանակ կարևոր միջոցառում է։ Digitech-ի շրջանակում անցկացվեց նորարարության, գիտարարության եւ ձեռներեցության լսարան գիտաժողովը, DigiLife սեմինարի շարքը, տարատեսակ մրցույթներ, RoboFest ռոբոտների շքերթը, որի շրջանակներում Հայաստանի մարզերում գործող ավելի քան 140 ինժեներական լաբորատորիաների լավագույն ներկայացուցիչները ցուցադրեցին իրենց գիտելիքներն ու ձեռքբերումները ծրագրավորման եւ ռոբոտաշինության ոլորտներում։ Digitech Expo ցուցահանդեսը մշտապես անցկացվում Հայաստանի Հանրապետության կառավարության հովանու ներքո, ինչը վկայում է այս ոլորտի նկատմամբ պետական ուշադրության ու հոգացության մասին։ Լինելով նորարարական մոտեցումների եւ նոր տեխնոլոգիական լուծումների ստեղծող եւ ջատագով, Մերգելյան կլաստերում եւս մշտապես աջակցում են Digitech ցուցահանդեսին ու նմանատիպ այլ տեղեկատվական տեխնոլոգիաների խոշոր միջոցառումների, քանի որ նման իրադարձությունների շնորհիվ հասարակության առավել լայն շերտերն են սկսում առնչվել տեխնոլոգիական ոլորտի հետ։ Որպես ժամանակակից տեխնոլոգիաներ կիրառող IT հարթակ, Մերգելյան կլաստերում ողջունում են տեխնոլոգիապես զարգացած Հայաստանին ուղված բոլոր միջոցառումները, որոնցից մեկն էլ հենց Digitech ցուցահանդեսն է։ Մենք պատրաստել ենք նավակ, որը ծրագրավորող արդյունք է եւ աշխատում է աղվեսը։ Ես որոշել էի այլ կետ սարքեին, բայց երբ իմացա, դուրս եկավ այս ձևը,
Մի քիչ զբաղվել ենք դիզայնով։ Ինքը որպես փրկարարական։ Մենք պատրաստել ենք ռոբոտ Mindstorm Legoներով, տարական դպրոցներում պատրաստում են սովորական Legoներով, իսկ սա ավելի խորացված է։ Սկսենք երևի սրանից, սա խմորեղենը զարդարում է, այսպես։ Այսօր տարբեր թեմատիկ ընդգրկումներով այստեղ մշտապես կազմակերպվում են բազմաթիվ խոշոր ցուցահանդեսներ, միջոցառումներ, գործարար հանդիպումներ, բիզնես համաժողովներ եւ այլն։ Երևանի մաթեմատիկական մեխանաների գիտահետազոտական ինստիտուտն իշ բոլոր ենթակառուցվածքներով նպաստում է, որպիսի այս հարթակում ձևավորվի լիարժեք IT միջավայր եւ TT ոլորտի ընկերություններն ու մասնագետները հնարավորություն ունենան բարձր տեխնոլոգիական միջավայրում զարգացնելու եւ միմյանց հետ փոխշահավետ համագործակցել։ Նպատակը մեկն է՝ Հայաստանում ունենալ հզոր ու մրցունակ տեխնոլոգիական ապագա։